çur çıkar malas. Andre bir huşine yiyin ki demi parkastı kaşıla okturmayın ki. Elin çasın. Հայանիսցի Եղիշ Հակոբյանը 13 տարվա ընդմիջումից հետո այս տարի առաջին անգամ հող է մշակել։ Անմշակարտերի դեղն ու դարմանը այս ջուրն է այստեղ է հասել հարևան ձկնաբուծարանից։ Եվ ջուրը, որ գալիս է այստեղ, այս պոմպակայանով մղվում է ոռոգման համար։ Բորսնական ծրագիրը, որը USAID-ի աջակցությամբ է իրականացվել, եւ այն քիչ առաջ որ խոսում էինք հենց այդ լաբորատոր փորձակնության մասին, հենց այս տնտեսության մասն էր խոսքը։ Նախարարի ակնարկած փորձակնությունը երկու անգամ է արվել, նախ ստուգել են արդյոք ձկնաբուծարանի օգտագործած ջուրը համապատասխանում է սննդի անվտանգության չափանիշներին, հետո արդեն ստացած բերքի որակը, երկու դեպքում էլ արդյունքը դրական է։ Տարբեր տեսակի բերքեր, եւ լոլիկը, եւ բամիան, եւ ձմերուկը, եւ սեխը, եւ մի շարք այլ մշակաբույսեր այդ գյուղացիների առաջին բերքից տարվել են պարանի անվտանգության լաբորատորիա, փորձակնության արդյունքները բոլոր շատ հուսադրող են եղել։ Առաջինը փորձնական էր, բնապահպանության նախարարը ծրագրի շարունակության մասին է մտածում։ Հաջորդը գուցե հենց այստեղ էլ կառուցվի, կուտակված ջուրը Թուրքիայի հասնում, միջդեռ կարող է ոռոգման նպատակով օգտագործվել։ Այս ջուրը, եթե կարողանանք մղել ոռոգման համար, կունենանք Սևանից խնայողություն։ Սևանից ջուր բաց թողելու առումով կունենանք խնայողություն։ Կարևոր հարց է, բայց Արծիկ Մինասյանը Արարատի մարզ մեկ այլ գործով էր եկել։ Այն ինչ որ դուք տեսար, ձեր աչքի առաջ կատարվեց, իր նպատակին ծառ է, այսինքն ապօրինի ջրօգտագործում տեղի չունենա։ Հենց այսպես էլ նախարարությունը կվերահսկի, թե որ ձկնաբուծարանը ինչքան ջուր է օգտագործում, այլ կերպ ասած փորձելու են խոր արմատներ ձգած ջրագողության վերջը տալ։ Սա ընդամենը հիմա չափում է, թե որքան ջուր է հոսում այս խողովակով։ Սրանց մենք հետագայում ըստ էության փոխարինելու ենք, քիչ առաջ որ ես նշեցի, ավտոմատ կառավարման համակարգերով, ավտոմատ տվիչներով, այսինքն ինքը մշտապես լինելու է այստեղ եւ անընդհատ ամեն վարկյան այդ ինֆորմացիան փոխանցելու է կենտրոնական գլխամասային ցանց, որը գտնվելու է նախարարությունում եւ որը հասանելի է լինելու բոլորին։ Արարատի մարզում նախարարի վերջին կանգառը ինտերակտիվ ձկնաբուծական տնտեսությունն է մեր։ Այստեղ գործածվող ջրախնայող նորագույն տեխնոլոգիաների շնորհիվ ներքից վերցված քիչ ջրով շատ ձուկ են աճեցնում։ Ծոնահակոբյան, Աշոտ Խաչատրյան, Երկիրն այսօր Արարատ։